7 ամենագեղեցիկ աղջիկները աշխարհում տվյալ պահին։ Նայեք մինչև վերջ, առաջին տեղը ձեզ ուղղակի կապշեցնի։ 7-րդ տեղում է Մարգո Ռոբբի։ Դերասանուհին համարվում է ամենագրավիչ կինը աշխարհում։ 6-րդ տեղ՝ Բիոնսե, հաջողակ արտիստուհին, որի բնական գեղեցկությունը եւ աշխատասիրությունը ոգեշնչում է միլիոնավոր մարդկանց։ 5-րդ՝ Քենդալ Ջեններ, հայտնի մոդել, հաշվի չառնելով բոլոր պլաստիկ միջամտությունները, նա այդպես էլ չդարձավ ամենագեղեցիկ կինը աշխարհում։ 4-րդ տեղ է զբաղեցնում Արիանա Գրանդեն։ Նրան սիրում են ոչ միայն արտաքին տեսքի համար, այլ նաև բարի սրտի համար։ 3-րդ տեղ՝ Քիմ Քարդաշյան։ Շատ պլաստիկ վիրահատություններից հետո նրա դեմքը շատ է փոխվել, իսկ նրա կառուցվածքը 44 տարեկան հասակում ուղղակի ապշեցնում է։ 2-րդ տեղ՝ հանրահայտ Անջելինա Ջոլի։ Բացի յուրահատուկ արտաքինից, նա ունի անհավանական գեղեցիկ սիրտ և առաջին տեղում զբաղեցնում ես դու։ Միայն նայիր, թե որքան գեղեցիկ և յուրահատուկ ես։ Դու անկրկնելի ես, իսկ քո ժպիտը դարձնում է քեզ էլ ավելի հրաշալի։ Բոլոր այս թոփերը ներշնչում են մեզ ձգտել իդեալներ, որը գոյություն չունի։ Թույլ չտաս, որ ինչ-որ մեկը քեզ ասի, որ դու այդքան էլ լավը չես, որովհետև դու ուղղակի հրաշալի ես։ Ուղարկեք այս տեսանյութը նրան, ում պետք է որ սա լսի, և չմոռանաս սրտիկել և հետևել իմ էջին, որ ամեն օր զարգանաս մտավոր և հոգևոր։